olur. Kuşak ahmeti, Yevuliz kartacı, deyinç tesat prasta duhti, takes toragel, mer tadaçan varçapeta. İçem koçum tadaçan. Vore vetev, yiyin garic, baduvan kapidi geri ta Türkeri, prasta tahtı meç gırvatsa, yiyin garic, kelbaçanı hansnume, Türkeri, hansnume. Ahtami şırcanı hazdı. Belçeri şırcanı hazdı. Şöyle ek yapları dimat. Lado mink ester, mer terko mer oğa perenk, parkenk meçe. Mink el mer oğa leçenk mer vera. Kantılımın tabaçanı tonu çarlenk. Bortadını gambuk çazgov. Ay şark mel meret. Ay şkan kaska merka. Տղաներքան գալիս ասում են կասկաներ չկա առաջնագծում։ Գալիս ասում են գնացել են ասում են ո՞վ պիտի մեզ զենք տա, զենք տվող չկա։ Ասում են առանց զենքի քշում են առաջիկից։ Տղաներ զենք չունեն, զենք տվեք, առաջիկից եք տանում։ Դրա համար էլ սև ժապավենները թունել դարձան մեր գլխավերևում։ Դրա համար էլ մենք ողբի ու տառապանքի մեջ ընկնվեցինք։ Լացելուց աչքներս խարշադրեց, մեղ կործեցինք տիրոջ առաջ, մեղ ասում։ Հիմա ես կուզեմ այդ մեր ամբողջ ազգովի կործած մեղքը բացահայտեմ այստեղ։ Ասեմ ձեզ, Արցախ մեկնելուց առաջ կաթողիկոսի մոտ էլ նույնը ասել եմ, այստեղ էլ կասեմ, ու կասեմ ինչև կյանքիս վերջը, որտեղ երբ որ մեկին գումարած մեկ հավասարը երկուս տեսնում ես, հասկանում ես, որ պարզ, մեղ կործեցիր նզով քիչա վրատ, մեղ կործեցիր քո երկրից ասու պահպանությունը վերացավ, նզով քիչավ քո երկրի վրա արյանցով դարձավ։ Ես կաթողիկոսին ասեցի, մեղ կործեցինք ասու դեմ, պահպանության պարիսպը վերցվեց, եւ մեր երկիրը արյանցով դարձավ։ Հիմա ես գնում եմ, որպես այդ արյանցովը տեսնեմ, մտնեմ այդ արյանցովի մեջ և տիրոջ ասեմ, մեղա քեզ Աստված, մեղա քեզ Տեր, որտեղ մենք հայ քրիստոնյա հավատացյալներս իրավունք չունենք լռելու, խեղճ ու խղճուկ լինելու, իրավունք չունենք մենք չխոսելու, եւ այն էլ ինչին դեմ։ Ձեզնի շատերը երբ ինձ հիշում են, որ կրթության նախարարի ես հանդիմանեցի, միատ ջուրս դուր, ներողություն, միատ մի փոքր ջուր խմեմ, շարունակեք։